Վերադարձել ենք Սիրիլի հերոստադի տող եւ արդեն մեր հյուրերը տաղավարում են, ուզում ենք ողջունել նրանց։ Բայց էլի հոլիվուդյան ժպիտներով։ Էլի հոլիվուդյան ժպիտներով, այո, ժպիտները չեն պակասում, որովհետեւ մենք խոսելու ենք ազգային երգիչի մասին, իսկ մեր տաղավարում են ժյուրիի կազմում ներգրաված, այսպես շատ կարևոր մարդիկ, Արփին եւ Սևակ Ամրոյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջույն, բարելույս։ Իսկապես որ ժյուրիին ամենագոնեթե սկզբի հատվածում ամենակարևոր ստացվում է գործառույթն իրականացում, ամենաբարդ ու պատասխանատու, երբեմն էլ մի քիչ նավսի տակ մնացող մի բան է սա։ Ուզում եմ ասել։ Մարդիկ տարբեր են, ինչ խոսք։ Ոնց է պատկերը այս անգամ, որքանով են պատրաստ մասնակիցները լսել եւ այո եւ ոչ։ Գնացել եք եկեղեցի թե ոչ։ Մոնտապեն են դեր չէ։ Դուք շատ լուրջ եք, մի քիչ նայեմ այդ հարցին։ Ծայրա է։ Հա, ինչ ոնց ասենք պատկերացնում։ Ինչ որ չափով հա կա այդ հաստատ կա, որովհետեւ դժվար է, երբ որ մասնակցը գալիս է, այդքանը չի պատկերացնում իր երկածի, չգիտեմ, այդ։ Մտեմ մաման ասել է, որ կամենա լավն է երգում, հա, բոլոր ասել են շատ լավ է երգում ու մի քիչ ինգիան դուր չի գալիս, հետո օրինակ ես Facebook-ով մի քանի նամակներ ստացել եմ, որ դեռ մի քանի նամակներ, որտեղ դիտողություններ։ Ուշունց։ Դիտողություններ։ Մի բախտ Facebook չկա։ Տեսնում եք։ Բայց եմ մեն նամակներ էին գրում թղթերի վրա։ Ահա։ Ուժով։ Ես չէ, հատուկ ինչ որ բան չեմ ասելու, պարզապես իսկապես մի անգամից մասնակիցը հենց դուրս է գալիս, մենք արդեն այդ հա մի հատ sense ցիկ մենք ստանում ենք, թե լավ թե վատ, այսինքն առաջին այդ մի անգամից երևում է, թե ինքը ինչ որ ձեզ երևում է պարզ է, բայց դժվար է օրինակ մարդուն ասել չէ։ Այո, ոնց ոնց գտնես այդ բարերը, որ չնեղ, ինչ որ չգիտեմ։ Ես առաջին եթերաշրջանի ժամանակ որպես շատ խամ ժյուրի մի քիչ բարդույթներ էի այսպես ստեղծել ինքս ինձ համար, մի քիչ դժվար եմ, դե ոնց կլինի, դե կամ փորձում էի բարը պաշարի մեջ ինչ որ ճիշտ հա մեկնաբանություններ անեն, բայց այս անգամ ավելի հեշտ է, երևի ավելի մենք պատկերացնում ենք, հետո մենք արդեն պատկերացնում ենք հետոն, հա, եւ շատ ռեալ ենք դառնում այն, այսինքն եթե դու հիմա անցար, բայց հետոն մենք հետոն քո հետ չենք պատկերացնում եւ չի երևում, եւ դա ավելի հեշտացնում է գործը։ Դամ հակարակումից մենք քո հետոն ավելի շատ ավելավ ենք պատկերացնում, քան դու իրականում։ Իսկ որ ասում եք այդ առաջին վարքյաններից արդեն պարզ է, երբևէ եղել է այս սկզբնական հա փուրերում, որ մարդը կուլիսից դուրս է գալիս ու ձեզ ասում է, թե հաստատ չէ, ու բարև ձեզի եւ այլն, այս տեքստի մեջ էլ զգում եք, որ հաստատ չէ, բայց առաջին նոտան երգեց ասում եք՝ օ՜, մենք սխալվեցինք առաջին հայացքից։ Իհարկե, կարծում եմ Արփին առաջի հայացքից ասելով նկատի ուներ հենց երկի երկի, այո, առաջին նոտայից, որովհետև երբեք մարդուն չես կարող բնորոշես տեսքով կամ հակնվածով, հակնվածով, բնականաբար խոսքը երաժշտության մասին է։ Եղել են մասնակիցներ այս ընթացքում, ու այս ընթացքում, այս նախագծում երկրորդում, որ ցնցել են ձեզ իրոք այսօր։ Այո, իհարկե։ Այո, շատ։ Այո։ Ну շատ չէ, բայց շատ չէ։ Կան իրոք կան մասնակիցներ, որ շատ սիրուն են երգում, վստահ եմ հանդիսատեսը շատ է սիրում։ Եվ գիտեք, պարտադիր չի շատ, կարևոր են լավ տասնյակ ֆինալիստները։ Եթե անգամ մեկ է, հա, ուրեմն իզուր չի։ Շատ հետաքրքիր տասնյակ է հաստատ ձևավորվելու։ Ես շատ ուրախացա, օրինակ երկի պետականից շատ լավ երեխաներ կային, ավելի փոքրահասակ, որ այո, լուրջ կրթություն անցած, շատ պատրաստված, շատ էսպես թե շատ տարբեր, հա, Ռոմանոս Մելիքը ամեն տեղից եկել են, շատ են մասնակիցներ, իրոք իսկ մարդ, որը որ առհասարակ ոչ մի տեղ չի սովորել եւ ու չես հավատում, որ չի սովորել, որտեղ հրաշալի է երգում։ Կան այդպես, գիտես, այդ միանգամից երևում է, հա, եթե չկա կրթություն, հա, եթե ընդհանրապես չունի, միանգամից երևում է, բայց եթե լավ տվյալներ ունի, հենց այս պրոյեկտը դրա մասին է, էլի։ Ես օրինակ հիշեցի այն ֆուտբոլիստ աղջիկան, ինքը մասնագիտությամբ, հա, ֆուտբոլիստ աղջիկան խորհուրդ եմ տալի Հայաստանում երկել։ Ոչ մի հայկական ֆուտբոլը շատ ավելի վատ է, քան իստ։ Բայց շատ հետաքրքիր։ Հաշիվները հիշեց խաղերը։ Լավ, ֆուտբոլի մասին չի ուզում ասեմ, որ ընդհանրապես երաժշտական կրթություն չուներ, այդ աղջիկը շատ տպավորվել էինք։ Հետաքրքիր տեմպր ուներ եւ հետաքրքիր մոտեցում։ Ու ոնց է ասում, ասում երևի, այո, նախագիծը նաեւ դրա մասին է, որտեղ հնարավորություն է տալիս բոլոր իր անկախներից դուք ունեք կրթություն, թե չունեք, եթե դուք ունեք շնոր, եթե դուք ունեք հրաշալի ձայն, ապա մասնագետների օգնությամբ կարող եք դուք հակառակն էլ ասեմ, երբ որ մարդ գալիս է, ամեն ինչ ավարտած ու իրան անհնար է
փոխել ծվել։ Դա ինքը չի միանշանակ։ Պատրաստի Tal հնարություն նրանց ովքեր այո կօգտվեն ու ճանապարհ կհարթվի։ Այսինքն գույներ չես կարող հղկել իր մեջ, հա, ինքը արդեն իր գույնով եկել է եւ շատ այսպես հստակ է եկել։ Կոպիտ ասած դες ավելի հարկավոր է եւ ավելի լավը ձեր համար, որ նա հում խմոր, քան պատրաստված բիսկվիտ, այդտեղ որի վրա դուք ինչո՞ւ պիտի կրեմ։ Երբեմն նաեւ եթե ճիշտ եմ ձեզ հասկանում, նաեւ դժգում ես արտիստը լրի բիսկվիտ։ Արտիստը պատրալ, եթե անգամ պատրաստի արտիստ է, հա, այսպես ճակերտավոր գոնե ասենք, պատրաստ է փոփոխությունները, թե չէ, եթե մենք լինում ենք, որ իրենք չեն ուզում փոխվեն, իրենք գիտեն, որ լավագույնն է ու վերջ։ Էլի լավագույնն է, բայց մի քիչ նախագծված չէ։ Իհարկե, իհարկե։ Արդեն ունեն իրենց հստակ երկացանկը, որ չեն ուզի եւ պատրաստ չեն շեղվել այդ երկացանկից։ Նու անգամ երկելու ձևը, հա, ինչ որ ներփություններ եւ այլն։ Եվ բայց այս նախագիծ իհարկե հրաշալի նախագիծ է, ես ինքս շատ ուրախ եմ ինչի համար, որ այս վերջին տարիներից հետո մի հատ շունչ եկավ, հա, բոլորի մոտ։ Ես ինքս շատ տեղերում եմ լսել, որ էլի ուզում ենք ազգային երգիչը լինի, ինչ լավ, ինչ լավ մասնակիցներ կային, ինչ լավ էր ամեն ինչը, այդ, հա, այդ լույսը, այդ բեմի, այդ զգալոները, էմոցիաները նորից հետ եկան ու ես ինքս ուրախ եմ, այո, այդ վայրը, որ մենք նորից վերապրելու ենք այս ամենին։ Ես ասում եմ, թե խոհանոցային բաթ։ Ես Սևակին հարց ունեմ, այո, Սևակին հարց ունեմ, որը որ Շանթի բեմերից սկսեց, փոքրիկներից հետո ու Սերժ Տանկյանը հետ երկ մարդ ձայնագրեց, որը մենք դիտել ենք բոլոր մայր ցամաքներում, ամենները մեծ է եւալ։ Հիմա դու արդեն տեսնում ես, օրինակ, այդպիսի տղաներին, որ աղջիկներին, որ գալիս են, ուզում են քո ճանապարհը կրկնեն։ Իհարկե տեսնում եմ, բայց Գորջան, այդ ինստիտուտը պետք է աշխատեն։ Մենակ դա է ուզում ասել, որ ես բոլորին կուզեմ, որ իրենք լսեն մեր մասնակիցները, որ մենակ պրոյեկտով չես դառնում քո երազանքի։ Այսինքն քեզ դա պրոյեկտը ընդհանրապես կտա թևեր կամ ռիչ, այո, ճիշտ հիմք, ճիշտ հիմք, որի վրա դու պետք է արդեն կառուցես։ Հետո քայլ, հա, հիմնական ճանաչելիություն, ծանոթներ, մասնագիտական ոլորտային եւ այլն, բայց հետո թե դու ինչ կանես դրա հետ, արդեն մնում է քեզ։ Իրոք հրաշալի պրոյեկտ է, հրաշալի նախագիծ է, լավ թիմը աշխատում ու անցած մեր եթերաշրջանը ցույց տվեց, որ բոլորը սիրեցին, նայեցին, ժողովուրդը նախագծով սիրում է տվյալ երգի, հա, բայց նախագիծը մի օր վերջանում է եւ սկսում է դու պիտի իհարկե դաժան, որովհետեւ դու պիտի ինքնուրույն ոտքի կանգնես, այսինքն այդ սկզբինը շատ լավ է, բայց հետո դու պիտի կարողանաս տարբեր ձևի դժվարություններին պատրաստես, որ չի ստացվի, կնգնես, բայց պետք է վերկանաս, շարունակես պայքարը, եթե ուզում ես։ Իհարկե, դրա համար պիտի աշխատեմ։ Օրինակ պատահում է նաև, որ շատ լավ, հա, դեմք է ինքը ստանում նախագծում, բայց նախագիծը վերջանում է եւ ինքը իր դեմքը կորցնում է։ Կամ մնում է դեմքի տակ։ Երևի շատ մեղմ եմ ասում, հա, բայց ամեն դեպքում այդ դեմքը կորցնում է եւ արդեն մի անգամ գնում է ուրիշ տեղ, գնում է ուրիշ ժանրի, ուրիշ ժանրի եւ իհարկե, բայց դա։ Բայց մենք ունենք, հիմա գիտեք ինչ կա, ես կա նաև հակառակ, մենք ունենք լիքը լավ օրինակներ, որ նախագծերից այսօր մեր երկարությամբ շատ-շատ տաղանդավոր երկիշներ հենց Շանթից են սկսել, իհարկե, այդ չմոռանանք։ Այնպես որ ես առումով կարծես թե ամեն ինչ որակ են թելադրում։ Ես ուզում եմ Սուրենին Արուստամյանի շեցի վետեն Մուտուսոնային Ռուբենյանին, ինչի՞ եթե վերջ կարող են կանոնները ասել, որ այն օրը Սուսիկին եմ տեսա երկու բալիկով։ Հա, տես ինչ լավ է։ Բա, վաղուց տեսա Սուսիկին։ Մի քիչ ուզում եմ ձեր զգացողությունները փորձեմ փորսալ, երբ դուք կանգնած էիք բեմում ու դուք ինքներդ եք անցնում լուսումների փուլ ու հիմա երբ դուք արդեն ժյուրիի կազմում եք։ Սա մի քիչ, չգիտեմ, ինչ որ կերպ ազդում է նրա վրա, թե ինչպես կասեք այո կամ ոչ։ Վստահ եմ շատ ավելի շատ եք զգում, թե ինչ են զգում իրենք, որտեղ դրա միջով անցել եք, ինչ որ նման։ Ես կարող եմ մի քիչ ազդում, որովհետև անցել եմ այդ ճանապարհով, բայց Արփին ասեց առաջի եթերաշրջանում մենք նույնպես ժյուրիի անդամներից ենք եւ մի քիչ ավելի դժվար էր, դե հենց նոր էինք, անփորձ էինք, մի քիչ ավելի այդպես վախվխալով էինք ասում, փորձում ես չնեղացնել, փորձում ես ամեն դեպքում, հա, 17 տարեկան, չգիտեմ, ինչ-որ մարզից եկած երեխայա, որ առաջ անգամ հայտնվել է հեռուստատեսությունում, թեկուզ եւ ինքը վատա երգում, բայց դու իրավունք չունես էլի այդ
Vat arzăganki. Anca mete masnei este dursamenum, şat kichai gel vor bogoken cam încor. Ce, heto irans ieruit tesnelov, nu îi nirbare cam nere vor bute mincevet. Vor bagvele nate ieruit nere tesnelov. Asta e real, nu? Aia. Vreţi apes şantin da hajurvet. Mikali na xagit heto, Mikali ieterasurjan heto, aia. Şantin saica. Este cel. Duc vat portul aici. Հիմա իրենք իրենց համար ինչքան լավ է։ Դուք առաջինն եք, որ քայլերը եք անում։ Այդ հիմա դրա վտանգը չկա, եւ եթե այդ դու դա ճաշակով անես, գեղեցիկ անես, որակով անես, Սայատով ան գիտարով, ես կարևորը լինի անկեղծ, այո։ Շատ կարևոր է ասել, որ ես այս սերունդին սիրում եմ մենակ նրա համար, օրինակ, այդ մնացած մենակ չէ, հատկապես։ Հատկապես, լավ, ճիշտ ասա, որ ես թքած ունեն իրենց ինչ կասեն։ Այդ մարդիկ, որոնք որ ասում, ինչպես դու կոմիտասին, կոմիտասի հետ կապ չունեն։ Եվ հաստատ ես համոզված եմ, որ կոմիտասը երկնքից ասում է, ինչ ուզում են թողնեն, կարևորը հնչի։ Ապրեն, այ ապրեն գոր։ Ոչինչ, բայց կոմ կյանք պետք է լինի։ Իսկ եթե իրանք մտածում են, որ մենակ իրանք իրանքներն կոմիտասին Սայատնովային ու ասում են կպնելու, ուրեմն մահանում է։ Ես տարիներ շարունակ այդ նույն բանը ասում եմ, բայց ուղղակի դուք լսում եք այդ մարդկանց, ներում եք, երբ որ ձեզ քարտ։ Իսկ ես ստրեսի մեջ եմ։ Հիմա գանք արդեն նրան, թե երբ է հերոստատիտողն էլ սրա մասը դառնալու, որտեղ լսումների փուլը վերջացել է ու պատրաստ ենք հանձնել հանդիսատեսին հերոստատիտողին այս դեպքում։ Ամսի 27-ին, այո, 27-ին երեկոյան, 27-ից սկսած, այսինքն ստաբիլ հնարավոր է շաբաթը 1 Շաբաթը 1, այո, տեսնել, վայելել, մասը դառնալ, արդեն փորձել հասկանալ, թե ով է ձեզ, ում հետ եք դուք պատրաստ քայլել, որ մասնակցի կողքին եք։ Այո, զանգահարել շատ կամ գրել, որպեսզի գաք համերգներին էլ մասնակցել, որովհետև հեսա մի քիչ մի էսքան էլ ու սկսելու եք քվեարկության փուլը, այսինքն դուք հենց առաջին քայլերից կլինեք այն մասնակցի կողմից կողքին, ով որ կդառնա հաղթող գուցե նախագծի։ Կամ լավագույն երիապուն կլինի կամ ուրախ ամբողջ Ես ունեմ։
Mi-a hastat, baiți eriac hastat. Mi catarogi caroghe masel, orinec ինձ համար շատ հաճելի, որ երգեց Հայկոյի ստեղծագործությունը եւ այնքան սիրուն երգեց. Այլ կերպ? Չէ, նույնը, քանի որ դու շատ ված բան ես անում դեթերը, որ իմ սրտին շատ դիպչել է եւ ուրախ եմ, որ հենց իր, չէ, որպես չէ, որ ես շատ ուրախացա, որ իր երգը ընտրել էր եւ հենց այդ երգը, որ շատ մի գավաթ սուրճ է, որ քիչ է լսվել. Հրաշալի է, դե ինչ, որ եթե դուք եք ուզում ունենալ ձեր երյակ, ուզում եք, որ ձեր սրտին էլ դիպչեն երգեր ու երաժիշները, ով որ արդեն կլինի շատ հայտնի ու սիրված, ապա ամսի 27-ից սկսած յուրաքանչյուր շաբաթը ամեն դեպքում լինելու յուրաքանչյուր կիրակի կարող եք դիտել, վայելել, մասը դառնալ եւ մի քիչ մեր ծանր ու անհասկանալի օրերը թեթևացնենք ազգային երգի, ճիշտ երգի մատուցման շնորհիվ։ Շնորհակալություն, որ մեր հյուրերն էիք, Սևակ Ամրոյան, Արփի ու հրաշալի կազմ, որ պատրաստում է հաղորդում, որպեսզի մենք քիչ ժպտանք, ու ճիշտ ճպտանք։ Ինչ պիտի մեր հետ լինի, մա որ ամեն ինչ ճիշտ լինի։ Այո, գովազդի պակասկար։ Այո։